18 թվականը հետևողականորեն որտեգրել է Արցախի ժողովրդի ընդնորոշման իրավունքի պաշտպանություն։ Ես կասեի նույնիսկ մի քիչ ավելի եսքում, մինչև 2020 թվականը, մինչև 44-օրյա պատերազմը։ Նույնիսկ 44-օրյա պատերազմից անմիջապես հետո էլ, եթե մենք վերցնենք եւ տեսնենք, ուրեմն իշխանության մարմինների կողմից, ազգային ժողով, կառավարության կողմից ընդունված ակտերը, հետևողականորեն նորից շարունակվում է Արցախի ժողովրդի ընդնորոշման իրավունքի եւ դրա հիման վրա իրավունքների ապահովման, անվտանգության երաշխավորման համակարգը։ Եվ պատահական էլ չէ, որ ես վկայակոչեցի նաեւ 2021 թվականի նախընտրական ծրագիրը բոլոր երեք քաղաքական ուժերի, ես վկայակոչեցի նաեւ կառավարության, գործող կառավարության ծրագրային դրույթը, որտեղ սևով սպիտակի վրա գրված է ընդնորոշման իրավունքի պաշտպանություն։ Հիմա մնում է հետևողական լինել այս հարցում եւ շարունակել այս պաշտպանությունը։ Արձագանք ունեք, թե ինչ կարևորացան։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան, իմ հարցը առավելապես ուղված էր այս ուղությամբ, որ թե Հայաստանի Հանրապետությունը, թե Լեռնային Ղարաբաղը վերամիավորման մասին իրենց համատեղ որոշումից, որը կայացրել են խորհրդային միության ժամանակ, հեռացել են։ Հետևաբար, երբ հաջող քննադատություն հնչում է բացառապես Հայաստանի Հանրապետության հասցեին, բայց այս երկու սուբյեկտները այդ քայլը արել են զուգահեռաբար։ Բայց այլ հարց եմ ուզում իմ արձագանքի շրջանակներում ձեզ ուղղել։ Այ Հայաքվեի տրամաբանության ներքո ինչպիսի վերաբերմունք դուք ունեք Ռոբերտ Քոչարյանի բանակցած ընդհանուր պետության փաթեթի նկատմամբ, որը բացվում է հետևյալ խոսքերով, որ տարածքային ամբողջականության եւ ազգերի ինքնորոշման սկզբունքները կարեւոր են եւ Լեռնային Ղարաբաղը հանրապետության ձևի միավոր է Ադրբեջանի միջազգայնորեն ճանաչված սահմանների շրջանակու, ինչպիսի վերաբերմունք ունեք տարածքների փոխանակման վերաբերյալ փաթեթին, չմանրամասնեմ ինչի մասին էր, այնուհետև մադրիդյան սկզբունքների վերաբերյալ ինչ դիրքորոշում ունեք, որը 91 թվականին Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրականացրած հանրաքվեն առաջարկում էր փոխարինել նոր ապագայում անորոշ ժամկետներում, որին պետք է համաձայներ Ադրբեջանը, եւ իմ ընդմամբ նաեւ գիտեմ սրա շուրջ համաձայն չեք, անորոշ մասնակցությամբ կամ ոչ այնքան հայանպաստ մասնակցությամբ ապագա հանրաքվեով, ինչ վերաբերմունք ունեք Եվրոպայում անվտանգության խարտիայի, Ստամբուլյան խարտիայի վերաբերյալ, որտեղ համոզված եմ փնտրել եք, ազգերի ինքնորոշում բառակապակցությունը չկա, փոխարենը կա, որ մարդու իրավունքները եւ ազգային փոքրամասնությունների իրավունքները պետք է բացառապես ամրապնդեն երկրների տարածքային ամբողջականությունը, եւ վերջիվերջո ինչ դիրքորոշում ունեք 2010 թվականի վարչատարածքային բաժանման մասին ՀՀ օրենքի վերաբերյալ, որտեղ նշվում է, որ Հայաստանի հարավային սահմանների, հարավ արևելյան սահմաններից այն կողմ գտնվում է Ադրբեջանի հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, պարոն Մինասյան։ Շնորհակալ եմ հարցերի համար, արձագանքի շրջանակներում տրված նոր հարցերի։ Տեսեք, երբ որ դուք ասում եք քայլեր չեն իրականացել վերամիավորման ուղղությամբ, դա այդպես չէ։ 1990 թվականի Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդում եղել են Արցախի ներկայացուցիչներ մասնակցությամբ, պատգամավորական մանդատով ոչտված։ Եվ բացի դա, այս ընթացքում, եթե ուշադիր ուսումնասիրեք Հայաստանի Գերագույն խորհրդի կողմից ընդունված բազմաթիվ ակտեր, այդ թվում նաև Գերագույն խորհրդում եղել է հանձնաժողով Արցախի եւ Հայաստանի վերաինտեգրման մասով եւ իրականացված կոնկրետ գործողություններ, ընդունվել են բազմաթիվ ակտեր, այդ թվում նաև ներկայացուցիչական մարմինների ստեղծման մակարդակով, դրանից հետո նույնպես ընդունվել են բազմաթիվ ակտեր, իդեպ որպեսզի այս հստակ կապը երևա, որ ինքնորոշման իրավունքի անկախության ճանապարհը եղել է միջանկյալ քայլ, դրա վկայությունն է նաև այն, որ Հայաստանի եւ Արցախի ազգային ժողովների միջև եղել է համաձայնագիր։ Այդ համաձայնագրի համաձայն գործել են երկու երկրների միջխորհրդարանական հանձնաժողովը։ Եվ ցավոք սրտի վերջին արդեն 2.5 տարի է, որ այս հանձնաժողովը փաստացի չի գործում, որովհետև դուք էլ բազմիցս
ականատեսեք եղել նաև մեր պահանջներին, որ պետք է հանդիպում տեղի ունենա, պետք է քննարկում տեղի ունենա ստանձնած Հայաստանի կողմից ստանձնած պարտավորությունների, այդ թվում ազգային ժողովի կողմից ստանձնած պարտավորությունների իրացման ճանապարհը, ճանապարհային քարտեզը պետք է մոնիտորինգի ենթարկվի եւ ասվի, թե ինչը պետք է անել եւ այլն եւ այլն։ Եվ հետեւաբար բացարձակ համաձայն չեմ այդ մտքի հետ, թե իբր վերաինտեգրման ուղղությամբ կամ վերամիավորման ուղղությամբ քայլեր չեն իրականացվել։ Ավելին, Հայաստանի Հանրապետության բոլոր գերատեսչությունները, բոլոր ունեցել են համապատասխան համաձայնագրեր Լեռնային Ղարաբաղի, Արցախի Հանրապետության գերատեսչությունների հետ ըստ ոլորտային առանձնահատկությունների, այդ թվում նաև ուրեմն վերամիավորման բոլոր հնարավոր քայլերը քայլերի ուղղությամբ միջոցառումներ ձեռնարկելու առումով։ Եվ այս տեսակետից էլ այս ուրեմն վերամիավորման հիմքերի առումով բոլոր համակարգերի ինտեգրացիա է գնացել։ Արցախում Հայաստանի Հանրապետության արժույթն է գործել։ Արցախում Հայաստանի Հանրապետության պաշտոնական լեզուն է գործել։ Արցախում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ մուտք ու ելք է եղել, ինչպես որ Արցախի Հանրապետության քաղաքացիների ազատ մուտք ու ելք է եղել Հայաստանում։ Դատական իշխանության ացիաններում եղել է համագործակցություն եւ դատական արդարադատությունը իրականացվել է համատեղ դատական ինստիտուտների միջոցով։ Այդ տեսակետից ամբողջությամբ եղել է համահունչ եւ վերամիավորման բոլոր հիմքերի ստեղծման ուղղությամբ անհրաժեշտ քայլերը կատարվել են։ Անդրադառնամ ձեր կողմից մատնանշված բանակցային գործընթացի տարբեր փուլերին։ Տեսեք, ուրեմն ամենատարբեր առաջարկները, որոնք որ ադրբեջանական, թուրքական կամ իրենց հովանավորությամբ գործող կենտրոնների կողմից փորձ են արվել ներկայացվել եւ որտեղ որ անտեսված է եղել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, Հայաստանի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչների կողմից բացառությամբ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից ստանձնած իշխանության ժամանակահատվածում եւ Նիկոլ Փաշինյանի կողմից ստանձնած ժամանակահատվածի երկրորդ մասում երբևէ ընդունելի չեն համարվել, երբևէ որևէ ձևով ինքնորոշման իրավունքի անտեսման փաստը չի համարվել Հայաստանի պաշտոնական համաձայնություն։ Հակառակը, մշտապես շեշտվել է ինքնորոշման իրավունքի անհրաժեշտությունը, մշտապես շեշտվել է այդ իրավունքի ան վերադարձելիությունը, անգամ նույնիսկ դուք վկայակոչում եք ՀԱԿ ուրեմն Խարցյան, բայց ես ի սկզբանե ասեմ, ՀԱԿ համանախագահ ՀԱԿ հենց շրջանակներում է Արցախյան հիմնախնդրի կարգավորման առաջին բանաձևումները եղել։ Մինսկի համանախագահությունը ինչ էր։ ՀԱԿ կառույցի կողմից ստեղծված եւ Արցախյան հիմնախնդրի խաղաղ կարգավորման միջազգային միակ ձևաչափն է եղել։ Եվ դուք էլ եք դրա մասին ասել։ Բոլորն են դրա մասին ասել։ Եվ ՀԱԿ Մինսկի համանախագահող երկրների, համանախագահությամբ երկրների բոլոր հայտարարություններում ինքնորոշման իրավունքը ֆիքսված է եղել։ Այո, մյուս սկզբունքների հետ միասին՝ տարածքային ամբողջականության, սահմանների անխախտելիության եւ այլն։ Ինչպես ուժի չկիրառման, ուժի կամ դրա սպառնալիքի չկիրառման, այո, եւ այլն։ Եվ բոլոր տեղերում ինքնորոշման իրավունքը կարմիր թելով անցել է։ Ինչ վերաբերում է ուրեմն ես կարծում եմ, որ բոլոր այն հարցերը, որոնք որ իրականության հետ կապ չունեն, չպետք է անընդհատ նետել ասպարես եւ փորձել դրանով ստեղծել պատկեր։ Չի եղել այդպիսի որևէ համաձայնություն։ Եվ եթե Հայաստանի ներկայացուցիչը մերժում է, օրինակ, Ալիևի առաջարկը, նշանակում է մերժում է այդ առաջարկը։ Այդ առաջարկը չի կարող այլևս քննարկման առարկա լինել։ Ինչ վերաբերում է Միվարկյան, ինչ վերաբերում է հետևյալին։ Ինչ վերաբերում է հետևյալին, եւ նաեւ դա փաստն է արձանագրում, Տիկին Մինասյան, փաստը։ Մինչեւ 2020
3 թվականի 22 թվականի հոկտեմբերի 6-ը Հայաստանի որևէ պաշտոնական ներկայացուցիչ, որևէ փաստաթղթով, որևէ բանավոր հայտարարությամբ Արցախը չի համարել Ադրբեջանի մաս։ Եվ հետևաբար Պնդումները, թե իբր ինչ որ բանակցային սեղանի շուրջ Ալիևը ինչ որ բան է ցանկացել, դա բերել դնել ու ասել, որ Հայաստանի պաշտոնական ներկայացուցիչները այս ենց հարցերի մեն քննարկում իրականացրել, դա աբսուրդ է։ Չկա որևէ փաստաթուղթ, որ դու կարող եք վկայակոչել ձեր կողմից մատնանշված ժամանակահատվածում սկսած 90 թվականից այս կողմ որևէ փաստաթուղթ մինչև ձեր իշխանությունը իհարկե, որևէ փաստաթուղթ կամ որևէ բանավոր անգամ հայտարարություն, որ Արցախ Ադրբեջանի մաս է։ Հիմա անդրադառնամ տարածքային ամբողջականության այն չարչարվող թեզին, իրականում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը բացարձակապես կապ չպետք է ունենար, եւ մինչեւ նորից եմ կրկնում, ձեր իշխանության գալը կապ չի ունեցել Արցախի ինքնորոշման հետ, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի եւ Արցախի հանրապետության հռչակման հետ։ Երկու պատճառով։ Առաջինը, այն չարչարված թեման Ալմատիի հռչակագիրը, որ անդադ վկայակոչվում է, դա բացարձակ որևէ ձևով չի կապնվում Արցախի հանրապետության հետ։ Ասեմ ինչու։ Ալմատայի հռչակագիրը, երբ որ ընդունվել է եւ որին նախորդել է նաեւ արձանագրությունը, որտեղ ստորագրվել է այդ երկրների կողմից, իսկ Ադրբեջանը դա պաշտոնապես վավերացել է 93 թվականի աշտանը, եւ որտեղ անընդհատ դուք սիրում եք վկայակոչել գոյություն ունեցող սահման արտահայտությունը, վերաբերում է առնվազն 93 թվականի աշնան դրությամբ գոյություն ունեցող արկա սահմանների հետ, որտեղ ոչ Լեռնային Ղարաբաղ, ոչ Հայաստանի Հանրապետության տարածքներ որևէ առնչություն չունեն Ադրբեջանի տարածքների հետ, որևէ առնչություն չունեն, բայց դուք չգիտեք ինչի, հետևողականորեն փորձում եք դա մեկնաբանել ի վնաս Հայաստանի եւ հայ ժողովրդի։ Ես չեմ կարողանում հասկանալ, ինչ վերաբերում է վարչական տարածքային բաժանման մասին օրենքին։ Այո, միջազգային ընկալման տեսակետից, քանի դեռ ինքը միջազգային ճանաչում չի ստացել որևէ ձևով այդ տարածքը համարել քո տարածքը քո պաշտոնական փաստաթղթերում, այդ թվում նաև վարչական տարածքային մասին օրենքում, առնվազն անտրամաբանական։ Տեսեք, Միչայլով, այդ օրենքում կա մի հատ շատ կարևոր ձևակերպում, շատ կարևոր, որ դուք անդադ մոռանում եք վկայակոչել։ Օրինակ Լաչինի Միջանցքի հատվածում այդ օրենքում, մինչև այսօր էլ ձևակերպումների համաձայն, Հայաստանի Հանրապետությունը սահմանակցում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հետ։ Ապահով եք դա։ Ուղիղ է գրված։ Պետական սահման ԼՂՀ։ Սա ինչի՞ չեք անդրադառնում։ Եվ վերջին հաշվով կարևոր մի բան, ես ազգային ժողովի համբյուրից եմ ասել, հարկավոր է հարցը լուրջ նաև քրեա իրավական գնահատականի արժանացնել։ Ինչն է պատճառը եղել, որ օրինակ շատ հատվածներում, այո, գրված է Ադրբեջանի Հանրապետություն, ինչու մենք պետք է այդ ձևակերպումը ունենալ։ Իդեպ ասեմ, Նիկոլ Փաշինյանը քվեարկություններից մեկում նույնպես քվեարկել է այդ ձևակերպման օգտին, դեռևս հիմա լավ թիվը չեմ հիշում, 2016-ը կամ դրանից առաջ այդ ձևակերպմանը։ Բայց այնուամենայնիվ վարչական տարածքային բաժանման մասին օրենքը չի կարող հիմք ընդունել միջազգային հարաբերություններում, ուղղակի չի կարող հիմք ընդունել, չկա որևէ միջազգային փորձ, որտեղ քո ներպետական օրենքը, ներպետական օրենսդրությունը դու հիմք ընդունես, եթե դու իհարկե չես ուզում թշնամուն օգնես, չկա ուղղակի այդպիսի բան, միջազգային փորձում չկա։ Այդպիսի փորձերը եվրոպական մի շարք երկրներում բերել են քրեական հետևանքների ուղղակի։ Ես կարծեմ, իդեպ խնդրում եմ երկխոսության չվերացել, մեկ է պարոն Մինասյան, ես չեմ ուզում շատ խիստ պահել ռեգլամենտը եւ սահմանափակել կարճ ելույթների եւ պատասխանների մեջ, բայց այդուհանդերձ խնդրում եմ մի փոքր շատ կարճ երկու անդրադարձ շրջանակներում երկու հարցն են, մեկը հանրակրվեի հարցը։ Հենց սա ապացուցում են հանգամանքը, որ ինքնորոշման իրավունքից երբեք Հայաստանի որևէ պաշտոնական ներկայացուցիչ, ինչպես նշեցի, մինչև ձեր իշխանությունը
երբեք չի հրաժարվել, հակառակը ամրագրել է։ Հանրաքվեն միջազգայինորեն ճանաչված որպես ժողովրդի կամ արտահայտություն, որ պետք է միջազգայինն էլ ճանաչի այն հանրաքվեն, որը տեղի ունեցել Արցախում 91 թվականին, դրանից հետո 92 թվականին, 91 թվականին, դրանից հետո նաև սահմանադրությունների ընդունման ժամանակ, սա նաև անհրաժեշտություն էր, որպես միջազգային հանրությունն էլ ճանաչի։ Միջազգային հանրության խաղի կանոնը եղել է հետևյալը. Պետք է նշանակվի հանրաքվե միջազգային մեխանիզմներին համապատասխան, որպեսզի մենք էլ ճանաչենք։ Սա է եղել։ Մի կարևոր հարց էլ կար մի հատ անդրադարձ շրջանակներում մեջ։